Доброе утро. Солнце Ну, Республикасы премьер-министрінің орынбасары сыртқы істер министрі Мурат Нұртілеу мен Армения Республикасының сыртқы істер министрі Арарат Мирзаян. Հարգելի Արարատ Սամվելովիչ, տիկնայք եւ պարոնայք, նախ ես անկեղծորեն ուրախ եմ ողջունելու մեր մայրաքաղաքում իմ սիրելի բարեկամ Հայաստանի արտաքին գործերի նախարար հարգելի Արարատ Սամվելովիչ Միրզոյանին, ով իր առաջին պաշտոնական այցով ժամանել է Ղազախստան։ Հայաստանը կարևոր գործընկեր է Ղազախստանի համար Հարավային Կովկասում, որի հետ մենք հաստատել ենք կայուն քաղաքական երկխոսություն, ինչպես նաև զարգացնում ենք առևտրատնտեսական, մշակութային եւ հումանիտար կապերը։ Ներկայումս Աստանայի Երևանի միջև համագործակցությունը դինամիկ կերպով զարգանում է փոխադարձ աջակցության եւ ընդհանուր շահերի հիման վրա։ Մեր երկրների ղեկավարների քաղաքական կամքի շնորհիվ մեր համագործակցությունը որակապես նոր մակարդակի է հասել։ Ես վստահ եմ ակտիվորեն զարգացող երկում համագործակցության հեռանկարում։ Տիկնայք եւ պարոնայք, իմ հարգելի գործընկերոջ հետ մանրամասն քննարկել ենք Ղազախ-հայկական հարաբերությունների համակողմանի խորացման, ինչպես նաև ամենաբարձր մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման հարցերը եւ նախանշել դրանց արդյունավետ իրականացման ուղիները։ Բանակցությունների ընթացքում մենք փոխադարձ հետաքրքրություն հայտնեցինք ընդլայնելու համագործակցությունն այնպիսի կարևոր ոլորտներում, ինչպիսիք են գյուղատնտեսությունը, IT տեխնոլոգիաները եւ արհեստական ինտելեկտը, լոգիստիկան եւ այլ ոլորտներ։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել երկկողմ առևտրում փոքր եւ միջին բիզնեսի մասնաբաժնի ավելացմանը, ինչպես նաեւ գործարար համաժողովների ակտիվացմանը։ Ներկայումս Ղազախստանում գրանցված է ավելի քան 430 հայկական ընկերություն, իսկ Հայաստանում հաջողությամբ գործում են 100-ից ավելի ձեռնարկություններ ղազախական կապիտալի մասնակցությամբ։ Մեր երկրների միջև արդյունավետ փոխգործակցությունը նոր հորիզոններ է բացում համատեղ բիզնեսի զարգացման եւ ընդհանուր լեզու գտնելու համար։ Այս համատեքստում մենք լիովին աջակցում ենք մեր հայ գործընկերների նախաձեռնությանը կազմակերպել անմաքսային խանութների ցանց Խորգոս կենտրոնում։ Բացի այդ, հայկական բիզնեսը պատրաստակամություն է հայտնել շարունակել իր առևտրային տաղավարների բացումը Ղազախստանի մարզերում։ Այս տարի նախատեսվում է արհեստական ինտելեկտի ազգային կենտրոնի բազայի վրա բացել հայկական Թումո կրթական հաստատության մասնաճյուղ։ Մենք սատարում ենք այս նախաձեռնությանը, հավատալով, որ այն սկիզբ կծառայի նոր խոստումնալից նախագծերի համար։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել տրանսպորտի եւ լոգիստիկայի ոլորտում համագործակցությանը, մասնավորապես Ղազախստան, Թուրքմենստան, Իրան, Հայաստան մուլտիմոդալ երթուղիների զարգացմանը։ Փոխգործակցությանը լրացուցիչ խթան հաղորդելու համար ես առաջարկեցի այս տարի անցկացնել երկկողմ տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի եւ բիզնես ֆորումի 11-րդ հանդիպումը։ Մեր ժողովուրդներին միավորում են ոչ միայն տնտեսական կապերը, այլև հարուստ, մշակութային եւ մարդասիրական արժեքները։ Անցյալ տարի Ղազախստանում հայկական մշակույթի օրերը մեծ հաջողություն են ունեցել։ Այս տարի Հայաստանում Ղազախստանի մշակույթի օրերը նշանակալից իրադարձություն կդառնան մեր երկրների հոգեվոր կյանքում։ Այս միջոցառման շրջանակներում տեղի կունենա ղազախական արվեստի վարպետների գալահամերգ եւ ղազախական կինոյի օրեր։ Մեր ժողովուրդների կարկառուն ներկայացուցիչների Աբայ Կունանբայուլի եւ Մեսրոպ Մաշտոցի անունների հավերժացումը Աստանա եւ Երևան մայրաքաղաքներում կդառնա անկոտրում բարեկամության խորհրդանիշ։ Ղազախստանի հայկական սփյուռքը, որը կազմում է մոտ 25,000 մարդ, կարևոր ոսկե կամուրջ է մեր երկրների միջև։ Ստեղծվել են բոլոր պայմանները, որպեսզի մեր հայ հայրենակիցները կրթություն ստանան մայրենի լեզվով, ինչպես նաեւ ակտիվորեն մասնակցեն Ղազախստանի տնտեսության զարգացմանը։ Կրթության ոլորտում համագործակցությունը խորացնելու նպատակով մենք պատրաստակամություն հայտնեցինք տարեկան 10 կրթաթոշակ հատկացնել բակալավրիատի եւ մագիստրատուրայի համար։ Սիրելի ընկերներ, նեղ եւ ընդլայնված ձևաչափերով բանակցությունների ընթացքում մտքեր փոխանակեցինք արդի տարածաշրջանային եւ գլոբալ խնդիրների շուրջ։ Ինչպես գիտեք, Ղազախստանը հետեւողականորեն հանդես է գալիս բոլոր վիճելի հարցերի բացառապես խաղաղ ճանապարհով լուծելու օգտին, հիմնվելով բարի դրացիական եւ միջազգային իրավունքի սկզբունքների վրա։
Այս համատեքստում մենք լիովին աջակցում ենք խաղաղության համաձայնագրի ստորագրելու Երևանի եւ Բաքվի ցանկությանը։ Այս պատմական քայլը նոր ռազմավարական հնարավորություններ կբացի տարածաշրջանում եւ զգալիորեն կամրապնդի տնտեսական, տրանսպորտային, տարանցիկ եւ էներգետիկ համագործակցությունը Եվրասիական տարածքում։ Բացի տարածաշրջանային անվտանգության խնդիրներից մենք քննարկել ենք նաեւ բազմակողմ ձևաչափերում մեր արդյունավետ փոխգործակցության հեռանկարները։ Рахмет, келесі сөз кезегі Армения Республикасының сыртқы істер министрі Арарат Мирзаянға беріледі. Արգարժան, պարոն նախարար, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ցուցաբերված ջերմ բարեկամական ընդունելության համար։ Ջերմությամբ եմ հիշում ձեր այցը Երևան նախորդ տարի, որի ժամանակ կայացած քննարկումների արդյունքում հաջողվեց էականորեն ընդլայնել մեր երկկողմ օրակարգի փոխգործակցության բովանդակությունը։ Սա իմ առաջին պաշտոնական այցն է Ղազախստանի Հանրապետություն, թեև քանիցս առիթ ունեցել եմ այցելելու ձեր երկիր այլ կարգավիճակով եւ այլ ձևաչափերում։ Վստահ եմ, որ այս այցը լավ հնարավորություն է անդրադառնալու մեր երկու բարեկամ պետությունների միջև փոխգործակցության հիմնական ուղղություններով առաջխաղացմանը եւ քննարկելու նախորդ տարի Երևանի եւ Աստանայի միջև բարձր մակարդակի քաղաքական երկխոսության շնորհիվ ձեռք բերված պայմանավորվածությունների կյանքի կոչմանը։ Նախորդ տարին հիրավի առանձնակի դինամիկ էր։ Շուրջ 20 տարվա ընդմիջումից հետո տեղի ունեցան երկու երկրների նախագահների փոխայցելություններ։ Ակնկալում ենք, որ այս ընթացիկ տարին նույնպես հագեցած կլինի երկկողմ փոխայցելություններով եւ համատեղ նախաձեռնություններով, որոնց եւս այսօր առիթ ունեցանք անդրադառնալու։ Այսօրվա մեր քննարկումներում բնականաբար անդրադարձել ենք երկկողմ համագործակցության առևտրատնտեսական բաղադրիչին։ Մենք միակարծիք ենք, որ երկկողմ առևտրաշրջանառության ներուժը զգալիորեն գերազանցում է ներկայիս ցուցանիշները։ Այս համատեքստում պայմանավորվել ենք կրկնապատկել ջանքերը մեր երկու երկրների կառավարությունների միջև 2024-2025 թվականների առևտրատնտեսական համագործակցության ճանապարհային քարտեզի կյանքի կոչման համար, ինչպես նաև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի հաջորդ նիստի անցկացման ուղղությամբ։ Միաժամանակ կարևորել ենք գործարար կապերի խթանումը նախորդ տարի կազմակերպված հայ-ղազախական առաջին բիզնես ֆորումի եւ առաքելությունների օրինակով։ Իհարկե անվիճարկելի է տնտեսական զարգացման եւ տարանցիկ ներուժի առավելագույն իրացման միջև առկա փոխկապակցվածությունը։ Այս համատեքստում նախարար Նուրտլեևի հետ ընդգծել ենք տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը եւ տրանսպորտային լոգիստիկ կապուղիների արդյունավետ կիրառման ուղղված ջանքերի համադրման պահանջվածությունն ու երկու երկրների կողմից դրան տրվող կարևորությունը։ Իհարկե մենք մեծապես արժևորում ենք Ղազախստանյան կողմից, այդ թվում ամենաբարձր նախագահի մակարդակով արտահայտված միանշանակ աջակցությունը Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծին։ Այսօր խոսեցինք նաև տարածաշրջանի եւ դրանից անդին մյուս երկրների դրական արձագանքների ու նախագծի կյանքի կոչման մասին։ Ղազախստանցի գործընկերոջս հետ անդրադարձել ենք նաև երկկողմ փոխգործակցության այլ ուղղությունների, այդ թվում էներգետիկայի, բարձր տեխնոլոգիաների, նորարար կրթության ոլորտներում, ինչպես նաև ապակենտրոնացված համագործակցությանը։ Թերևս այս բոլոր ուղղություններով համագործակցության զարգացման ճանապարհին կարևորել ենք ուղիղ չվերթների շարունակական իրականացումը։ Նշածս բոլոր ոլորտներում նախաձեռնությունների արդյունավետ կյանքի կոչումը ոչ միայն միտված են երկու երկրների փոխշահավետ եւ ռազմավարական ուղղվածություն ունեցող գործընկերության խորացմանը, այլ նաեւ մարդկանց միջև շփումներին, երկու ժողովուրդների միջև փոխադարձ հարգանքի եւ ձևավորված բարեկամության շրջանակներում։ Ուստի պատական չէ մեր կողմից ցուցաբերվող ուշադրությունն այնպիսի միջոցառումներին, ինչպիսիք են մշակույթի օրերի անցկացումը։ Ղազախստանում Հայաստանի օրերն անցկացվել են նախորդ տարվա հոկտեմբերին, իսկ շատ շուտով այս ապրիլին ակնկալում ենք Հայաստանում Ղազախստանի օրերի անցկացումը։ Հարգելի գործընկերներ, նախարար Նուրտլեևի հետ մտքեր ենք փոխանակել նաև բազմակողմ հարթակներում մեր փոխգործակցության շուրջ։ Կարող ենք արձանագրել, որ ընդհանուր ընկալումները եւ փոխադարձ վստահությունը նպաստում են ապագայում եւս փոխշահավետ եւ կառուցողական երկխոսության ծավալմանը։
Բնականաբար մեր այսօրվա քննարկումներին անդրադարձ են կատարել նաև տարածաշրջանային հարցերին։ Պարոն նախարարին եւ գործընկերներին ներկայացրել եմ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի համաձայնեցված լինելու փաստի, դրա ստորագրման շուրջ Հայաստանի առաջարկի, ինչպես նաև համապարփակ կայուն խաղաղության հասնելու հայաստանյան մյուս առաջարկների մասով։ Ինչպես բազմիցս առիթ եմ ունեցել նշելու, Հայաստանի դիրքորոշումը հստակ է։ Երկու պետությունների տարածքային ամբողջականության ճանաչում եւ սահմանազատման գործընթացի իրականացում Ալմա-Աթայի հռչակագրի դրույթների հիման վրա, ինչպես նաև տարածաշրջանային հաղորդակցության ուղիների բացում, առաջնորդվելով յուրաքանչյուր պետության ինքնիշխանության եւ իրավազորության անվերապահ հարգման, ինչպես նաև հավասարության եւ փոխադարձության սկզբունքներով։ Ակնհայտորեն համապարփակ կարգավորման համար կարևոր է նաև մարդասիրական հարցերի հասցեագրումը, այդ թվում անհայտ կորած անձանց ճակատագրերի բարձրաբանումը եւ ռազմագերիների պահվող քաղաքացիական անձանց ազատ արձակումը։ Նախարարն ուռտում իհարկե մինչ այս էլ հանգամանալից տեղյակ էր Հայաստանի տեսլականին, կառուցողական մոտեցումներին, հաշվի առնելով այն, որ նա գործընթացից անմասն չի մնացել, նախորդ տարի Ալմատիում հյուրընկալել է իմ եւ Ադրբեջանի նախարարի հանդիպումը, այսօր շեշտել եմ, որ երկար բանակցություններից հետո հիմա ժամանակն է ստորագրել համաձայնագիրը եւ առաջ շարժվել Հարավային Կովկասում խաղաղության հասնելու եւ տնտեսական հնարավորությունների բացման ուղղությամբ։ Պարոն նախարար, ամփոփելով խոսքս նշեմ, որ մեր միանման դիրքորոշումը պետությունների ինքնիշխանության, անկախության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ, ինչպես նաև շահագրգռվածությունը տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային կապերի զարգացման եւ դիվերսիֆիկացիայի մեջ ել ավելի են ընդլայնում մեր համագործակցության հորիզոնը։ Համոզված եմ, համատեղ ջանքերով կհաջողվի ել ավելի զարգացնել եւ ամրապնդել ռազմավարական ուղղվածություն ունեցող մեր երկկողմ հարաբերությունները։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ հրավերի, ջերմ ընդունելության եւ այսօրվա անկեղծ արդյունավետ քննարկումների համար։ Մեր այս փոխայցելություններն ու ակտիվ շփումները առավել ամուր ինստիտուցիոնալ հիմքի վրա են դնում մեր գործընկերությունը, ուստի սիրով հրավիրում եմ ձեզ այցելել Հայաստան ձեզ հարմար ժամկետներում։ Շնորհակալ եմ։ Hürmetli әріптестер, осымен іс-шара аяқталды. Барлықтарыңызға рахмет.